Ասենք դե արմատներ ունի, կարողություններ ունեն, կոչելեն այդ ամեն ինչը։ Մենք էլ ուրիշ տեղ չունենք, հետո եկել ենք վարչապետին դիմել։ Պահանջում եք հրաժարական տալ։ Չէ, ինքը հրաժարական տվել է։ Պահանջում եք իջանալ։ Պահանջում ենք արտարություն, որ իրա կերազները, հա, յուղի ինչ քալանել են յուղը դնեն տեղ։ Անուն ազգանունը կասեք։ Ու նախկին գյուղապետի։ Ռազմիկ Վարդանյան։ Ռազմիկ Վարդանյան։ Մի փոքր ավելի փաստարկված կխոսեք։ Հեսա թղթերը կտանք, կնկարեք ամեն ինչ գրածը։ Ահա։ Հիմա բոլորդ Եղեգնուտի բնակիչներով եք այստեղ։ Այո, այո, այո։ Լրիվ, լրիվ գյուղն է գալի, լրիվ գյուղ։ Արտարություն եք պահանջում։ Իրավապահ մարմիններին փորձել եք։ Արտարություն եք պահանջում։ Ոչ մի բան չենան։ Մեր տված գումարները լրիվ կերել է։ Մեր երեխեքի փայը, որը որ ասենք պարտեզից պիտի նոր քայլեր անի դեպի դպրոց։ Այդ գումարները ակերել։ Եվ այսօր մենք պահանջում ենք արդարություն։ Այսօրվա վիճակում գյուղում հրահրում է խառնաշփոթ, մեկը մեկ երեխեքին լարում է իրար դեմ, կռիվ սարկում, ծեծու ջարդասարկում։ Թալանչում վերջապես վերջ պիտի տված։ Ուրեմն հիմնական վրդովումը ասենք այս ժողովրդի կորտուզումը նրանում է, որ մեր այս ցույցերից հետո այս ամբողջ ժողովուրդը Թավշյա հեղափոխության ակտիվ մասնակիցները հաղթանակից հետո 34 տարվա գյուղապետի արարքների համար հիմին ասենք ցույցերով, ակցիաներով, երկե խաղաղ ակցիաներով մեր հարգելի մարզպետը ասեց երկու ամիս սպասեք, խնդրում եմ մի արեք, մենք մարզպետ իր քայլը արեց, մենք շատ գոհ ենք, իր ասածների տերն է, լավ նշանակեց նորանշանակ գյուղապետին, նորանշանակ գյուղապետի նշանակելուց հետո խաղաղվել էր գյուղը, երկու օր առաջ տարածքային նախարարությունից ազգանունը ճիշտ ասած եկել է, ասենք իրանք հայտարարել էին գյուղապետի կողմից, որ գալիս է 5 գյուղապետի վերադարձնի նորից, ասենք ուղղակի որ խաղաղվել էր գյուղը, նորանշանակ գյուղապետը բոլորը ծափահարություններով ընդուներ են խաղաղվել էր գյուղը, չեմ կարծում որ դրա կարիքը կար թողների մեր առապանց վարչապետը, մենք չէինք ուզում ես ակցիան ստեղ կազմակերպել, մենք ուղղակի ստիպված եկել ենք ստեղ մեր ձայնը հասնելու։ Իսկ նոր գյուղապետը ինչի անում է սողոցում։ Նոր գյուղապետը ցանկանում էր իհարկե որ մենք չգայինք ստեղ, ինքնասում էր թողեքը կարտավորի, ուղղակի ժողովրդի մեջ հավատը կորելա, չեն հավատում ոչ մեկին, որտեղ մեր Արմավիրի մարզի դատախազությունը չի գործում։ Մշականում։ Իր աշխատողներից դեռ մարդիկ մնացել են, որ աշխատում են աղին իրենց սենարով, նույն ճանապարհով, մեզ պետք է այդ մարդկանց, ասենք, մարդիկ են մնացել իր ծակներից, որ դեռ աշխատում են իր աղին գյուղապետի համար, այդքան բան։ Դասեք, գյուղում ինչ խնդիրներ կամ հիմնականում, որ սարի ենք ուզում։ Գյուղը տեղով խնդիր է, ոչ մի բան չի արել գյուղի համար։ Ինչ չունեք, ջուր չունեք, մանկապարտեզ չունեք, դպրոց չունեք։ Ջուր չունեք։ Այն ինչն է գյուղապետը քարանել։ Ջուրը ժամով են տալի, մեկ ժամ տրուբեկի մեջից որդեր ագած։ Այդ տարքի, այդ ջրերը մենք խմում ենք, պատկերացեք։ Այս դարում, ով ատեսե, հոկտեմբերյանում, Արմավիրում, ջուր գնեն մարդիկ, մեքենաներով ջուր են ծախում, մենք ջուր ենք առնում։ Բողոցներ կա անանցանելի է, գրուզավի կա պետ, տանգա պետ որ անցնի, փոսել է այսպես, փոսել է մետրանոց, փողոցներ կա ընդհանրապես ջուր չկա, ջուր չի հասնում, կես ժամ առավոտ, կես ժամ իրիկուն են տալի ջուրը։ Իսկ նոր գյուղապետի ինչ ժամանակ ունի։ Նոր գյուղապետի լիազորությունները, քուրիկ ջան, այս պահի դրությամբ սահմանափակ է, բոյկոտում է բոլոր աշխատողները գյուղապետարանի, չեն գալի աշխատանքի, այսինքն 5 գյուղապետի 80-ով ավականիները եղբայրներն են, լրիվ ամբողջ գյուղը եղբայրներն են տերացել,
Գյուղ եզրի բոլոր օբյեկտները բոլոր տեսակի ինչ տեսնեք գյուղում այցելեք բոլորը յա եղբայրներով իան որևէ մի գյուղացի ոչ մի բան չունի ընդ գյուղապետի մասին նախքին գյուղապետի մասին է խոսքը եթե կոնկրետ ասեք ինչ են մայլը մենք բյուջեից կոնկրետ մարզպետարանից կամիսա է կազմել եկել են ամբողջ այդ այո մարտի 1-ին էլ բոլորին ձերբակալել ա դու որոնք գնացել են ցույցերի գնացել են հեղափոխության ամբողջ ժողովրդին տեպլան քաշի տակ դե էսի գումար բազի տակ դե հանցագործի տակ սաղին տարել են բաժինները հանրապետական է եղել ձեր նախ այո այո 34 տարի կերել ամ մեզ այդ կամնազներից 30%-ը գրանցված են միլիցայությունում մարդի մեկի դեպքերով բոլորը նստած են անուն առազգան։ Կարանք նայեն բաժինները հերթով անուն առազգանուն ասել ովքեր են դժվել մարդի մեկի դեպքերի համար։ Անձամիմ եղբորն էլ հեռացել են աշխատանքից, որը սովորական հսկի չէր աշխատում։ Իսկ ինչ մնում է թալանին ամբողջը թղթի վրա ներկայացված է կա որ ներկայացվի բյուջեից մեզ գումարներա դուրս գրել որը որ ժողովրդին ընդհանրապես չի հասել դե որպես անապահով ընտանիք ոչ մեկին չի ասել այդ գումարները դե որպես նորածին այդ տանը նոր երեխա ծնվել ընդհանրապես չի ասել այդ գումարը կամ է շատ չնչին 20-30% իսկ փորձել եք այդ իշխանության կառավարման ժամանակ շատ են փորձել բայց ցույց որ ինքը հանրապետականա իր Վերևներից ինքը այդ իրավունք ունի 11 թվին հնարավորություն եղել է կերել է Մենք ամբողջ գյուղը մեծ ակցիա ենք արել քանի որ հանրապետականը գործում էր դուք գիտեք ինչ կարկա վիճակով ուրեմն մեր գործերին ընդառաջություն չեղավ կոսկեցին փակեցին ու գնաց 400 հոկանոց ցույցա կազմակերպել էստեղ պահանջել են ոչ մի բան չի եղել գյուղում ընդհանրապես ուրեմն անապահով մարդկանց ներկայացելա ամեկը մի հատ լիմուզին ու ջիպեր ունեն, եսի մինչեր ունեն։ Դրանց անապով մարդիկ է ներկայացրել։ Ամեն մեկին 100 հազարներով փողերա դուրս գրել։ Իսկ անապով իրական մարդիկ չեն ստացել ոչ մի լումա։ Գրել է մարդկանց վրա 100 հազարներով եւ վերցրել է այդ փողերը, ով գիտի թե ինչերով։ Մարդիկ կան, որ սկի չեն էլ իմանում, որ իրանց անունով փողերա դուրս գրված։ Ուղղակի ուզում ենք խնդրեն, չլսեցի։ Մեր քարապանց վարչապետին չի իմանում ինքը ինչա կատարվում մեր մարզում։ Դատախազությունները հին հանրապետականներն են, դատախազությունը չի գործում, գործերուց է գործումա։ Բոլորը այսօր նախքին գործող համակարգի համար կոչվում են ամեն ինչը։ Ուղղակի շատ են խնդրում, որ մեր պարոն հարգելի վարչապետը, մեր փառապանց վարչապետը այսօր մեզի ընդունի, լսի մեզի, ընդքան բան։ Շատ բաներ կա, որ ստեղ չենք ուզում արդարադրեն, կարդարադրեն մեր փառապանց վարչապետի դեմը, ու մեզի շատ վատալն է, որ ես նեղ պահին մենք ստիպված հասել ենք ստեղ, վարչապետի հորդորներից հետո մենք ամեն կերպ չենք ուզեցել այս բանն անենք ստիպված եկել ենք ստեղ որպեսզի մեր ձայնը հասնի մեր փառապանց վարչապետին շատ բարի հիմա պահանջում եք վարչապետի հետ հանդիպել այո այո պահանջում եմ իսկ նոր գյուղապետի անուն ազգանունն էլ կհիշեք ինչ որ մեկը Մկերճյան Ռազմիկ Ռազմիկ Մկերճյան ահա ուրջապես չէ ներկա հաղաղության ավանդին շրջում հայոց աշխարհում Ռազմիկ ակադ մարդիկ կարողանում են ազատ շնչել իսկ նորանշան եւ արտահայտել իրենց Ռազմիկ Մկերճյան Երկար տարիների տարապած օրերը այսօր մարդիկ այդ գյուղը Եղեգնուտ գյուղը աշխատասեր եւ հողից հաց քամող մարդիկ են որոնք սիրում են հողը հայրենի գյուղը Հայաստանը եւ նրանք արդարության ուղով ցանկանում են այն լիճը որտեղ որ անձրևում է նեխում է այդ լիճը պետք է մաքրվեն այն արմատները որոնք Երևանի տանում են գյուղակահարկները եւ գյուղերը այսօր մենք ուրախ ենք որ արդարություն կա եւ հավատքով հավատում ենք որ Աստծո մատը գործում է հայոց աշխարհում լավ մերսի